Emilia Regaga արտադրած էներգիայի ավելցուկը տրամադրում է հեցին, այն Հայաստանում առաջինն է, որ միացվել է բաշխիչ ցանցի։ Ինչպես է անցել Շիրակի մարզի խնդիրների քննարկումը Բաղրամյան 26-ում, ինչ սպասելիք ունենա պետությունից առաջիկայում Շիրակցին, մանրամասները մարզպետ Ֆելիքս Ցոլակյանից։ Էժան գներ մեծ տեսականի անմիջապես արտադրողից ուղիղ սպառողի սեղանին։ Գյուղմը թերքի իրացման տարբերակ է առաջարկում կոմպաս, գիտահետազոտական կրթական և խորհրդատվական կենտրոնը։ Բժշկական խորհրդատվություններ, հարկ եղած դեպքում լապարասկոպիկ վիրահատություններ, ամերիկացի բժիշկ մասնագետներից կազմված պատվիրակությունը Գյումրիում է։ Դասությունների տեղեկատվությամբ եթերում այսօր լրատվականն է, բարև ձեզ։ Օրեր առաջ Հանրապետության նախագահը խորհրդակցություն էր հրավիրել 2014 թվականի և 2015-ի առաջին կիսամյակի սոցիալ-տնտեսական իրավիճակի, մարզային գերակայությունների, առկա հիմնախնդիրների և զարգացման ծրագրերի քննարկման նպատակով։ Մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը հանգամանորեն ներկայացրել էր ըստ առանձին ոլորտների և հաստատված ծրագրերի մեր մարզում իրականացված և դեռևս ընթացքում գտնվող աշխատանքները։ Շիրակի մարզի անոթևանների խնդրի վերջնական լուծման, կապսի ջրամբարի կառուցման, Գյումրու երկրորդական փողոցների բարեկարգման, մարզի գործարար միջավայրի զարգացման և մի շարք այլ հարցերի վերաբերյալ երկրի ղեկավարի կողմից տրվել են հանձնարարականներ։ Հանդիպման և առաջիկա ծրագրերի մասին մարզպետ Ֆելիքս Ցոլակյանը խոսել է իմ գործընկերոջ հետ։ Հանրապետության նախագահի հանդիպումը պայմանված է հետևյալ ֆորմատով, ուրեմն մարզերի, բոլոր հանրապետության մարզերի հաշվետվությունը լսում նախագահի մոտ, ես նույնպես ներկայացել եմ Շիրակի մարզի սոցիալ-տնտեսական զարգացման հաշվետվությունը։ Մի քանի ուղղություններով է խոսակցությունը գնացել հիմնական, իհարկե ես ներկայացրել եմ ամբողջ սոցիալ-տնտեսական իրավիճակը մարզի և անելիքները և արածը և սպասելիքը։ Ուրեմն խոսքը գնում է նաև ձեր ասած ձեր հարցի հետ կապված բնակարանային անոթևանների խնդրի լուծման հետ կապված։ Գիտեք, որ առաջին ուրեմն էտապով լուծվել է ԲԳՎ ծրագրով Գյումրի քաղաքի կարիքավորների տեսի հարցը, մյուս տեսը մնացել է, որի հետ կապված եղան կոնկրետ հանձնարարականներ քաղաքի նախարարությանը, որպեսզի երկրորդ էտապը նորից արագացվի, որպեսզի մյուսների հարցը լուծվի։ Ինչ մնում է Ախուրյանի շենքերի հետ կապված, ուրեմն երեք շենք այնտեղ ավարտին պետք է հասցվի, քաղաքի նախարարությունը զբաղվում է այդ հարցով, եկող տարի հավանաբար դա կավարտվի, ոչ թե հավանաբար, հանձնարարականը պիտի գնացել, որ 16 թվականին ավարտվի դրանց շինարարությունը։ Մնում է նաև գյուղական համայնքների ուրեմն հարցը 170 մոդարապես բնակարանի հարց, դա նույնպես հավանաբար կընդգրկվի ԲԳՎ ծրագրի մեջ։ Ասեմ, որ Ախուրյանի երեք շենքի սպասի 30 քանի մարդ մնում է, որոնք նույնպես մտցվում են ԲԳՎ ծրագրի մեջ։ Մի խոսքով 16 թվականին ինձ թվում է ամբողջությամբ ավարտվում է պրոցեսը և ցուցակներով եղած անոթևանների հարցը վերջնական լուծում է ստանում։ Խոսվեց նաև այլ բնակավարների մասին, այստեղ գյուղատնտեսության մասին շատ խոսակցություն եղավ, քանի որ մեր մոտ գյուղատնտեսության հետ կապված ունենք բավականին լավ ցուցանիշներ այս տարի, ու հացահատիկի բերքատվությունը բարձր է եղել նախորդ տարվա համեմատ, նախորդ տարի մի քիչ մենք իջեցրեցինք ցուցանիշը, պատճառը կարգադահարությունն էր, այս տարի բավականին բարձր է եղել։ Անասնապահության բնակավարում նույնպես ասել, որ Հանրապետության միջինում գյուղատնտեսությունը մեր գրեթե ծավալով 15%-ի չափ մոտավորապես կշիռ ունի, ու արդյունաբերության մասով իհարկե հետ ենք բավականին, շատ լուրջ ուշադրություն դարձվեց բիզնեսների դրումների ծրագրերին, այստեղ լուրջ կոնկրետ խնդիրներ տրվեցին և մեր առաջ և էկոնոմիկայի նախարարության առջև, հանձնարարականները այդպես էլ գնացել են, վարկային ծրագրեր, հանձնարարականը եղել հաշվառել բոլոր արտոնաբերական նշանակության շենքերի ցանկը ներկայացնել, որպեսզի այդ շենքերը հետագայում հնարավորություն ունենան օգտագործելու։ Ջրամբարի հետ կապված, ասեմ, որ 16 թվականին կավարտվեն նախագծային աշխատանքները, որից հետո կսկսվի շինարարություն։
Araçı etapı hamar işkan yesem terek mod 25 milyon kron art metri masne xos kınım. Vur hanar örtün kada müftevi godin amboşçam vurukman ama kartif stazeli miçotsov mod 2000 hektar kadar na vuruteli. Rusya doktor kalkalı mermer. Hensi ma menk bens yegurtagan povosneri vrayn mez masan paşkadum. Քաղաքապետարանի իր հերթին բավականին շատ ներդրում է արել քաղաքապետարանը այս տարի փողոցների շինարարության վրա մոտ 350 միլիոն դրամ, ու դա ամենաբարձր նշանը տարի քիչ էր ավելի 250 էր, ուրեմն բացի դրանից հրատապ ծրագրերով մենք 304 միլիոն դրամ դրել ենք մենակ ճանապարհաշինության վրա, որից 3 փողոցը Գյումրիում է, մեկը երկրորդական փողոց, կարելի ասել երկուսը երկրորդական փողոց, մեկը տեխնոլոգիական փողոց։ Երկրորդական փողոցների կառուցման համար պայմանավորվածություն կա, հարաբերության նախագահը նաև դրան կողմնակից է խոստացել, որ դրա համար լրացուցիչ միջոցներ կհատկացվեն երկրորդական փողոցների կառուցման համար, ուրեմն կլինեն նոր ներդրումներ, և երկրորդական փողոցները իմ կարծիքով ավելի լավ վիճակում կլինեն, քան մենք տեսնում ենք այսօր։ Երդի բավականին բան փոխվել է քաղաքում, երկրորդական փողոցների հետ կապված կաշխատենք ավելի շատ բաներ։ Բարձր լարման տակ աշխատանքը այժմ վտանգավոր չէ, քանի որ մարդու անմիջական մասնակցությունը բացառված է։ Գյումրի 2-220 կիլովատ հզորությամբ ենթակայանի հնարավորությունները գեր ժամանակակից են։ 2 տարի 4 ամիս տևած վերանորոգման աշխատանքների արդյունքում սարքավորումների պաշտպանությունը ապահովված է, կորուստները նվազեցված։ Այսօր Գյումրիում է նաև մեր երկրում այս պահին գործող ամենամեծ ֆոտովոլտիկ կայանը։ Էմիլի Արեգակ բազմակի հաշմանդամություն ունեցող երեխաների ցերեկային խնամքի կենտրոնի արտադրած էներգիայի ավելցուկը տրամադրվում է ՀԵՑ-ին, այն Հայաստանում առաջինն է, որ միացվել է Բաշխիչ ցանցին։ Ինչ ես նկարում շոգ ջան։ Քիտեր։ Ինչ գնով ենք ներկում առաջին քիտերը։ Ռոզ։ 6-ամյա շողիկը նորաբաց Էմիլի Արեգակ բազմակի հաշմանդամություն ունեցող երեխաների ցերեկային խնամքի կենտրոնի 40 շահառուներից մեկն է։ Աղջիկը ու իր ընկերների առօրյան հագեցած է, օրակարգը հատուկ ընտրված։ Ճաշից մինչև անհատական ու խմբային թերապիաներ, երաշտաթերապիա, ֆիզիոթերապիա, արտ-թերապիա։ Նպատակը հա երեխաների ինքնուրույնությանը հասնելն է, հա, այսինքն զարգացնել իրենց ինքնասպասարման կարողությունները և առօրյա հմտություններ սովորեցնել։ 1600 քառակուսի մետր տարածքով այս հաստատությունը Հայաստանում ամենահարմարեցված վայրն է բազմակի հաշմանդամություն ունեցող մոտ 80 անձի և նրանց ընտանիքների 400 անդամների համար։ Միահարկ շինությունը փայտե է։ Ավստրիացի մասնագետները գերադասել են իրենց երկրից ներգրված և բարձրորակ մշակման փուլեր անցած փայտը բնորոշ բույրով ու տեսքով։ Սա տեղադրած է 30 աստիճանի տակ, հորիզոնի նկատմամբ, սա 10 աստիճանի անգյան տակ, սա ավելի էֆեկտիվ է, նախատեսված է ձմռան համար։ Մտահղացումը ավստրիական, տեխնոլոգիան գերմանական, ավտոնոմ էներգարտադրություն։ Էմիլի Արեգակի տանիքին տեղադրված է մեր երկրում այս պահին գործող ամենամեծ ֆոտովոլտիկ կայանը։ Այլ կերպ ասած, մոտ 360 վահանակներ արևի էներգիան վերածում են էլեկտրականի։ Ամբողջ սեպտեմբեր ամսվա ընթացքում մեր արտադրած էլեկտրաէներգիան կազմել է 13730 կիլովատ էլեկտրաէներգիա։ Նաև կարող եմ ձեզ օրինակի համար ցույց տալ, թե յուրաքանչյուր օրվա ընթացքում ինչքան էլեկտրաէներգիա է արտադրվել։ Հայաստանում մոտ 300 արևային օր կա։ Այսպիսով արդյունավետությունն ապահովված է։ Ժամանակը ցույց տվեց, ավստրիացիներն իրենց հաշվարկներում չեն սխալվել։ Օրեկան արտադրում ենք մոտավորապես 600 կիլովատ էլեկտրաէներգիա, դա նոմինալով եմ ասում, իսկ ծախսում ենք մեր ծախսը ընդհանուր շենքի կազմում է 400 կիլովատ էլեկտրաէներգիա։ Ավելցուկն ուղարկվում է ՀԵՑ-ին։ Այն տեղադրել է երկկողմանի հաշվիչ և կայանն առաջինը Հայաստանում միացվել է Բաշխիչ ցանցին։ Գյումրի 2 բարձրավոր 220 կիլովատ հզորությամբ ենթակայանը միշտ լարման տակ է, այն ոչ թե Բաշխում, այլ փոխոսքերը ապահովում։ Ենթակայան ունի նման բազմաթիվ միացումներ և ամբողջ ենթակայանը կառավարելու ղեկավարելու համար, նա արդեն տեսնում եք, տեղադրված է համապատասխան քանակի վահանակներ, որոնք ավտոմատացված են։ Ենթակայանում խտացվում է մոտավորապես 1000 միավոր քանակի ինֆորմացիա, դրանք մշակվում ու հաղորդվում են դիսպետչերական կենտրոնին օպտիկական մալուխների միջոցով։ Ենթակայանում ինչ աշխատանքներ կատարում ենք, կառավարում ենք այս համակարգչով։ Հիմա ես բանի չեմ տեսնում։
Այս պահին տեսնում եք ենթակայանի ֆիքսված վիճակը։ Բարձր լարման տակ աշխատանքն այժմ վտանգավոր չէ, քանի որ մարդու անմիջական մասնակցությունը բացառված է։ Տեղի ունեցեք կարճ միացում, մենք հիմա կադարում ենք ինֆորմացիայի վերնաձում համակարգչի միջոցով։ Էներգետիկայի և բնական պաշարների նախարարության Գյումրի երկու ենթակայանի վերակառուցումը տևել է 28 ամիս։ Փոխվել են բոլոր սարքավորումները, փոխվել են մեկ հատ ուժային տրանսֆորմատոր, փոխվել է պաշտպանության և կառավարման ղեկավարման համակարգը, արդիականացվել է, շենքը նոր է կառուցվել, մոտակա մի քատ ընտարների համար մենք ունենք կադարել գործված ենթակայան։ Թվային տեխնոլոգիաների միջոցով բոլոր սարքավորումների պաշտպանությունն ապահովված է, կորուստները նվազեցված են, իսկ վթարներն ու խափանումները հասցված են զրոյի։ Նազար Էլբակյան, Արթուր Մարգարյան, այսօր։ Դեռ տարի սկզբին հայ ջերմուղ կոյուղի փակ բաժնետիրական ընկերությունում մշակվել է ջերի ծավալի հաշվարկման նոր մոտեցում, ինչի միջոցով փորձ է արվել հեշտացնել բաժանորդների հետ տարվող աշխատանքը։ Ոլորտում իրականացվող բարեփոխումների արդյունքում տեսուչներն այլևս ամեն ամիս պարբերաբար չեն անհանգստացնում բնակիչ բաժանորդների ջրաչափերի ցուցմունքներն արձանագրելու նպատակով։ Բաժանորդների մատվածում բողոքներ կար, որ հասույթը ճիշտ չի ձևավորվում, ասենք ջրի ծախսը հաշիվը ճիշտ չի ներկայացվում եւ այլն եւ այլն։ Ես նշեցի, որ ընկերությունում ներդրվել է հասույթ ջրի ծախսի հաշվարման նոր մոտեցում, ինչը իրենից ենթադրում է, որ բաժանորդները հնարավորություն ունեն առանց ընկերության աշխատակցի ներկայանալու իրենց միջոցով բջային հեռախոսից ուղղակի 8171 կարճամարին ամեն ամիս մինչև ամսվա 20-21-ը ուղարկել ջրաչափի ցուցմունքը, որը ավտոմատ կերպով գեներացվում է ընկերության սերվերում եւ դա ձևավորում է որպես բաժանորդի տվյալ ամսվա ծախս եւ հաշիվ է ներկայացվում։ Բացի դրանից կարող են նաև վեբ կայքի համապատասխան բաժնում գրանցել բաժանորդի քարտի համար և ցուցմունքը։ Յուրաքանչյուր ամիս կենտրոնացված կարգով բոլոր բաժանորդներին ուղարկվում է SMS հաղորդագրություն ընկերության կենտրոնական գրասենյակից։ Հարգելի բաժանորդ, այսինչ համարի բաժանորդ, ձեր այսինչ ամսվա ծախսը կազմում է այսքան դրամ։ Գյումրու սոցիալ-կրթական կենտրոնում տեղի է ունեցել գյուղից դեպի գլոբալ շուկա ծրագրի շնորհանդես ներկայացումը, որը իրականացնում է Կոմպաս գիտահետազոտական, կրթական և խորհրդատվական կենտրոնը։ Ծրագրի նպատակն է խթանել Շիրակի մարզի 30 գյուղում զբաղվածությունը և գյուղատնտեսական գործունեության քանակական և որակական աճը, գյուղ մթերք վաճառողների և սպառողների միջև կապի ապահովման միջոցով։ Գյուղից դեպի գլոբալ շուկա ծրագրի ներկայացուցիչները հանդիպել են համայնքների ղեկավարների և համայնքաբնակների հետ, քննարկել գյուղ մթերքի իրացման հետ կապված հարցեր։ Գյուղից դեպի գլոբալ շուկա ծրագրի ներկայացուցիչների և համայնքապետերի միջև հանդիպումը անցավ բուրըն քննարկումների մթնոլորտում։ Նախ ներկայացվեց ծրագրի նպատակը, այն է կապ հաստատել գյուղացիական տնտեսության և գյուղատնտեսական արտադրանքի շուկայի միջև, որը կապահովի գյուղատնտեսական արտադրանքի իրացման ուղիների վերլուծությունը և դրանց հասանելիության բարձրացումը, ինչի արդյունքում գյուղատնտեսական ապրանքներ արտադրողներին կտրամադրվի իրենց արտադրանքի իրացման երաշխիքներ, կստեղծվեն ապրանքների իրացման ցանցեր, նոր գնոց ներ եւ իրացման շուկաներ։ Գյուղացին գալու է գյուղապետարան կամ կապնվելու է մեր հետ, երևի ավելի շատ գյուղապետարան կդիմի, ասի իշքան արդադրանք է պետք, այդ ինֆորմացիան դուք մեզ կփոխանցեք, մենք կտեղադրենք անկախ նրանից, թե նրա արդադրած գյուղմտերքի քանակը որքան է։ Գյուղատնտեսական յուրաքանչյուր ապրանքատեսակի առաջարկ կգրանցվի ծրագրի շրջանակում ստեղծված կայքում, սա կնպաստի գյուղատնտեսական արտադրանքի արագ տեմպերով իրացմանը։ Մենք ունենք ապրանքը, մենք արդադրությունն ունենք, բայց տեղեկատվությունը, որը պետք է տարածվեր մեր ապրանքների մասին գիտությունը, որ մարդիկ պետք է ստանան, դա չկա։ Ներկա պայս ամենահամայնքներում գյուղականի ըստ ինձ ամենամեծ խնդիրը տեղեկատվության բացակայությունն է, որովհետև մենք մեր ունեցած ապրանքը գովազդենք շուկայում։ Բասեն համայնքում գյուղացին այս տարի լավ բերք է ստացել, 1800 հեկտար հողատարածք է մշակվել, սակայն հողից հանված բերքը չունի պահանջարկ և սպառում։ Եթե մի տարի էլ նման ճերմով շարունակվի, անպայման ես կարծում եմ, որ 20-30% անաստան գլխականակը կերջադվի և մոտավորապես այդ կանել ցանկատարությունները, քանի որ մեր արդադարձ ապրանքի սպառման շուկաները մենք դժվարանում ենք, չենք կարողանում գտնել։ Պետք է 100
հասավ շուկայից, վերցնում է։ Այդ միջնորդից է վերցնում։ Միջնորդը մեքենա ունի, դերից գնում է։ Տանում է, դե։ Ինքը տանում է 5 դոլար, 10 դոլար։ Այդ մարդն է գալիս է 5-10 խանութի տերի տալիս է 100-200 կիլոգրամ։ Այսինքն, եթե դուք կսեք մեխանիզմ ունի, այդ սայթը մեխանիզմ չէ, մեխանիզմը, այն մեխանիզմը, որը դաբրակ իրացել է։ Մեր տիրախ խանութատերերը չեն։ Մեր տիրախը ոչ միայն Հայաստանում, հա, այն կնոջներն են, ովքեր մեծածախ և ոչ միայն մեծածախ, նաև մարածախ պատրաստ են գնել մեր գյուղատնտեսական արտադրանքը։ Գյուղացին չկարողանալով վաճառել իր արտադրանքն, այն բերում է շուկա։ Հակառակ պարագայում գյուղմթերք նեժանգներով տալիս է վերավաճառողներին։ Այս պարագայում ապրանքը սպառողին հասնում է ավելի բարձր գներով։ Մեր թիրախը կարող է հանդիսանալ ոչ միայն անմիջական սպառողները, կնորդները, այլ նաև վերավաճառողները։ Իրենք էլ կարող են օգտվել այս կայքից և գտնել այն գյուղերը, որտեղ իրենց փնտրած ապրանքը կա։ Ըստ ծրագրի նախատեսվում է նաև գյուղմթերքն արտահանել հարևան երկրներ։ Հոկտեմբերի 12-ից ծրագրի պատասխանատուները շրջելու են ընտրված համայնքներում և գրանցելու, թե որ գյուղում ով ինչ ապրանքի առաջարկ ունի։ Հեղինե Մանուկյան, Խան Հովանեսյան, այսօր։ Կազմած շվեյցարական մարդասիրական հիմնադրամի կողմից իրականացվող աշխատանքային հմտությունների զարգացման ծրագրի շրջանակներում կայացել է հեշտական բաց տեղեկատվական հանդիպումը երիտասարդների հետ։ Այս ծրագրի հիմնական նպատակն է Գյումրիում բնակվող աշխատանք փնտրող երիտասարդ քաղաքացիներին աջակցել և հնարավորինս տեղեկացնել աշխատաշուկայի պահանջների և աշխատանք որոնելու և գտնելու մեխանիզմների մասին։ Ծրագրի ընթացքում ձևավորված խմբերը մասնակցում են աշխատանքային հմտությունների և ձեռներեցության երամսյա դասընթացներին։ Ծրագիրն իրականացվում է 2007 թվականից։ Տարիների ընթացքում զարգացվել է ծրագիրը բազմաթիվ մոդուլներ փոփոխելով, ինչպես նաև ավելացնելով այն, ինչ այժմ պահանջում է աշխատաշուկան, որովհետև շատ արագ է տեղի ունենում այդ փոփոխությունը ընդհանրապես գլոբալ աշխարհում։ Այժմ կոնկրետ ծրագիրը, հա, ուղղվածություն ունի ավելի շատ դեպի ձեռներեցության հմտություններ ձեռք բերելու, քանի որ ցավոք, բայց հանրապետությունը չունի այդ ռեսուրսները, որ տրամադրի աշխատանք երիտասարդներին։ Հիմա ժամանակն է, որ երիտասարդը ինքը կողմնորոշվի, թե ինչ կարող է անել, ինչպես կարող է անել, և ինչու ոչ, նաև ստեղծի և հիմնի իր անձնական բիզնեսը։ Ֆրեզնոյում Հայաստանի Հանրապետության պատվավոր հյուպատոս Պերճ Աբգարյանի և Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության նախաձեռնությամբ կազմակերպվել է մի խումբ բժիշկ մասնագետների այցելություն մեր հանրապետություն։ Պատվիրակության անդամները հանրապետության տարբեր մարզերի բուժ հաստատություններում կանցկացնեն բժշկական խորհրդատվություններ, հարկ եղած դեպքում կիրականացվեն լապարոսկոպիկ վիրահատություններ։ Բժիշկ մասնագետներից կազմված պատվիրակությունը Հայաստանում է։ Խմբերի բաժանված բժիշկներն առաջիկա օրերին կայցելեն հանրապետության տարբեր մարզերի բուժ հաստատություններ, կիրականացնեն բժշկական հետազոտություններ։ Բժիշկների հետ Ֆրեզնոյի կազմակերպեն խորհրդատվություններ, վիրահատություններ և այդ թույլտվությունը ստացած մի խումբ բժիշկներ այսօր այցելեցին Շիրակի մարզ, որտեղ մեզ սկզբից ընդունեցի, ուրեմն Շիրակի մարզվեդը, և հետագայում արդեն բաժանվել են, հիմա աշխատանքներ են կնում Գյումրի բժշկական կենտրոնում, վիրաբույժը անելու է վիրահատություններ։ Սիրիահայ բժիշկ վիրաբույժ Վան Պողոսյանը Գյումրի բժշկական կենտրոնում է անցել մասնագիտական պարտականությունների իրականացմանը, արդեն բուժզնությանը ենթարկել հերթագրված հիվանդներին, նրանցից մի քանիսն են սպասում են լապարոսկոպիկ եղանակով վիրահատության։ Ունեցել եմ նեղաքարային հիվանդություն սուրցավերով ու վերջը վիրահատությունն է եղել, որից օգտվելով այս ընձեռնված հնարավորությունից, որակյալ մասնագետներ ունենք նաև մենք Գյումրիում, բայց ընձեռնված հնարավորությունից օգտվեցինք ու մոտեցանք այս մասնագետին։ Գյումրի բժշկական կենտրոնում գտնվող է Սիրահայ բժիշկ, որը 8 տարի տեղափոխվել է Միացյալ Նահանգներ, Ֆրեզնո քաղաք, որտեղ աշխատում է, բավականին լավ փորձառու բժիշկ է, որը հնարավորություն ունի կազմակերպել ու վիրահատել, ինձ թվում է, որ օրեգան մի 4-5 վիրահատություն նա կկանի։ Այդ գործողությունները գրնեմ, որ գրնամնել, որ դարբեր է քանթեոզեի վիրաբույժները, որ ավելի բզդիկ վերքերով, առավելություն այդ բզդիկ վերքերում, որ հիվանդի ցավը ավելի բագած կլա recovery-ին, որ եթե գործի վերաթարնագամ դու վերաթարնա ավելի շուտ կլա։
Այնպես չէ, որ հիվանդները չեն վստահում տեղի մասնագետներին։ Պարզապես արտերկրի բժիշկների հետ համատեղ իրականացված վիրահատությունն այն էլ առանց կտրված կանելու ավելի մեծ հույս է ներշնչում։ Իսկ լապարոսկոպիկ եղանակով վիրահատական միջամտությունից հետո ըստ մասնագետների նվազում է նաև հետ վիրահատական բարդությունների առաջացման վտանգը։ Ավելի քիչ է վերքի գաբունեցող գործողությունները, այսինքն վերքի փորփոքում չլար, որտեղ վերքերը բզդիգ են, պան հերնիա, չեմ գիտեր ինչպես կսեք հոս հերնիան, որ ջողվածքը չլար, որտեղ ինչա վերքը եթե պացվի, պաստված է, որ 150-60 ջողվածքը լա, հերնիա գլա, բայց լապարոսկոպիկ չլար ադոնք, որ այսինքն ավակային գործողությամբ չունենար հիվանդը։ Բժիշկ Վիրաբույժ Վան Պողոսյանը կենտրոնի բուժ սարքավորումներից չի դժգոհում, սակայն իր հետ ևս բերել է անհրաժեշտ սարքավորումներով վիրահատական պարագաներ։ Հարկ եղած դեպքում Վիրաբույժը բացի լեղապարկի հետ կապված միջամտություններից կիրականացնի նաև այլ վիրահատություններ կրկին լապարոսկոպիկ եղանակով։ Լապարոսկոպիկ գործողություններն են, որ ավելի բզդիկ վերքերով հոս դան որ գնեն բանին գաբլադրի գործողությունները, ես ամեն ընդհանուր գործողությունները նորին լապարոսկոպիկ գրնամնել, որ հոս գարձեմ նյութականի պատճառը, որ տեխնոլոգին աչափ շատ չի գա, ուզեի վիրապուժները չեն ներ, եւ անշուշտ բան պետք է տրեյնինգ, պետք է մարզվին ադիենելու։ Այս ընթացքում տեղի մասնագետների եւ Ֆրեսնոյի ժամանած բժիշկների միջև տեղի կունենա փորձի փոխանակում, կկազմակերպվեն դասընթացներ։ Շիրակի մարզում պատվիրակության անդամները կաշխատեն 2 օր։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, այսօր։ Հայաստանում տարեկան երիկամի 10-15 փող պատվաստում է կատարվում, չնայած պահանջարկը մի քանի անգամ ավելի է։ Այս մասին լրագրողների զրույցում ասել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարի տեղակալ Սերգեյ Խաչատրյանը։ Նա շեշտել է, այդ փոքրաթիվ փող պատվաստումները արվում են կենդանի դոնորների նվիրատվությունների հաշվին, եւ ոչ մի փող պատվաստում չի արվել մահացած մարդուց օրգաններ վերցնելու միջոցով։ Փոխնախարարի խոսքով ընդունվել է մարդու օրգանների եւ հյուսվածքների փոխպատվաստման մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որը նախատեսում է դիակային դոնորից օրգան վերցնելու հնարավորությունը, սակայն օրենքը փաստացի չի գործում, քանի որ դեռևս չեն մշակվել ենթաօրենսդրական ակտերը։ Փոխնախարարը նշել է, թե Հայաստանում ամենապահանջվածը երիկամի փոխպատվաստումն է, սակայն առկա է սրտի, լյարդի, ենթաստամոքսային գեղձի, թոքերի փոխպատվաստման կարիք, ինչի ուղղությամբ էլ տարվում են աշխատանքներ։ Նախորդային Վանաձորի զորամասերից մեկում թունավորման դեպք է գրանցվել 19-ամյա ժամկետային զինծառայող Վահան Մովսիսյանը սննդային թունավորման ախտանիշներով տեղափոխվել է տեղի բժշկական կենտրոն։ Այս տեղեկությունը այսօր ԵՄ-ի հետ զրույցում հաստատել են Պաշտպանության նախարարության մամուլի ծառայությունից։ Բժշկական կենտրոնում պարզվել է, որ զինվորի թունավորման պատճառը մեծ քանակով քացախաթթուն է։ Վանաձոր բժշկական կենտրոնից Վահան Մովսիսյանը տեղափոխվել է Արարատի զինհոսպիտալ։ Պաշտպանության նախարարության լրատվական ծառայության հաղորդմամբ նրա վիճակը կայունացել է եւ գնահատվում է բավարար։ Դեպքի մանրամասները պարզելու համար ոստիկանությունում նախապատրաստվում են նյութեր։ Դեռևս հայտնի չէ, արդյոք կատարված է ինքնասպանության փորձ, թե պատահականություն է։ Հոկտեմբերի 8-ին եւ լույսինի գիշերը Ղարաբաղ-ադրբեջանական հակամարտ զորքերի շփման գծում հակառակորդի կողմից հրադադարի պահպանման ռեժիմը խախտվել է շուրջ 90 անգամ, որի ընթացքում տարբեր դրամաչափի հրաձգային զինատեսակներից, ինչպես նաեւ 82 մմ-անոց ականանետից հայ դիրքապաների ուղղությամբ արձակվել է ավելի քան 700 կրակոց, այս մասին հայտնում են Պաշտպանության բանակի մամուլի ծառայությունից։ Պաշտպանության բանակի առաջապահ ստորաբաժանումները տիրապետում են օպերատիվ մարտավարական իրադրությանը եւ շարունակում վստահորեն իրականացնել մարտական հեշտապահություն։ Այսօր ԵԱՀԿ ներկայացուցիչներ այցելել են Տավուշի մարզի սահմանամերձ Բերթավան գյուղ եւ տեղում ցանոթացել հակառակորդի կրակոցների հետևանքով հասցված վնասին։ Այս տեղեկությունը այսօր ԵԵՄ-ի հետ զրույցում հաստատել է Բերթավանի գյուղապետ Արարատ Գաբրիելյանը։ Այցելությանը մասնակցել են ԵԱՀԿ գործող նախագահի դաշտային օգնականներ Իրժի Աբերլեն, Խրիստո Խրիստովը եւ Սայմոն Թիլլերը։ Գյուղապետի խոսքով նրանք շրջել են գյուղում, արձանագրել եւ լուսանկարել են հասցված վնասը։ Հիշեցնեմ, որ սեպտեմբերի վերջին ադրբեջանական հրետակոծության հետևանքով այս գյուղում զոհվել էր 2 կին, եւս 3 գյուղացի բեկորային վնասվածքներ էր ստացել։ Ընդհանուր առմամբ գյուղում վնասվել էին բազմաթիվ շինություններ, այդ թվում վերջերս վերանորոգված մշակույթի տունը։
Թուրքիայի զինված ուժերի տեսչական խումբը Հայաստանի զինված ուժերում ստուգումներ կանցկացնի խումբը Հայաստան կժամանի հոկտեմբերի 11-ին։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից ազատությանը փոխանցել են, որ նման այցելություն եղել է նաև նախորդ տարի։ Այս տարի խումբը կազմված կլինի 6 զինվորականից, որոնց թվում թերևս 2-ը կլինեն այլ ազգի։ Այցելությունը լինելու է Եվրոպայում սովորական սպառազինությունների մասին պայմանագրի շրջանակում։ Ֆրանկոֆոնիայի միջազգային կազմակերպության արտգործնախարարների 31-րդ համաժողովին մասնակցելու նպատակով Հայաստանում է Ֆրանսիայի Եվրոպական հարցերի պետքարտուղար Հարլեմ Դեզիրը։ Այսօր նրան ընդունել է արտգործնախարար Էդվարդ Նալբանդյանը։ Հանդիպման ընթացքում գործընկերները անդրադարձել են հայ-ֆրանսիական հարաբերություններին, դրանք բնորոշելով առանձնաշնորհյալ և բացառիկ։ Իթիվս միջազգային տարածաշրջանային հարցերին քննարկվել է նաև Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցը։ Էդվարդ Նալբանդյանը ֆրանսիացի իր գործընկերոջը ներկայացրել է վերջին շրջանում Լեռնային Ղարաբաղում տիրող լարված իրավիճակը, որի պատճառը Ադրբեջանի սադրանքներն ու հրադադարի խախտման դեպքերն են։ Ինչպես Հայաստանի արտգործնախարարը, այնպես էլ Հարլեմ Դեզիրը նշել են, որ հակապարտությունը պետք է կարգավորվի բացառապես խաղաղ ճանապարհով։ Հանդիպմանը քննարկվել են նաև Հայաստան-Եվրամիություն հարաբերությունները։ Ֆրանսիայի 8 ուժը երկրորդ անգամ է հարվածներ հասցրել Սիրիայում իսլամական պետության դիրքերի ուղղությամբ, այս մասին ֆրանսիական Եվրոպա 1 ռադիոկայանին հայտնել է Ֆրանսիայի պաշտպանության նախարարը, նշելով, որ ոչնչացվել է ահաբեկչական խմբավորման վերապատրաստման ճամբարը։ Ժան-Իվ Լե Դրինը նաև հավելել է, որ ֆրանսիական 8 ուժի այս հարվածներին կհետևեն նոր հարվածներ։ Ֆրանսիացի պաշտոնյան ևս անդրադարձել է Սիրիայում Ռուսաստանի 8-ային հարվածներին, կիսելով Միացյալ Նահանգների կարծիքն այն մասին, որ Ռուսաստանը չի թիրախավորում իսլամական պետության դիրքերը, այլ օգնում են նախագահ Բաշար ալ-Ասադին։ Ֆրանսիայի իշխանությունները չեն բացառում երկրի խոշոր ավիաընկերության Air France-ի սնանգացումը։ Ավիաընկերության հնարավոր սնանգացման մասին բարձրաձայնել է Ֆրանսիայի վարչապետ Մանուել Վալսը։ Ընկերությունում տեղի է ունեցել աշխատակիցների զանգվածային կրճատման վերաբերյալ տնօրենների խորհրդի նիստ, որի ժամանակ գլխավոր մենեջերները մի կերպ են ազատվել Air France-ի վրդովված աշխատակիցների ամբոխից։ Ընկերությունում ստեղծված խառնաշփոթը հայտնվել է ֆրանսիական և եվրոպական մամուլում։ Լրատվամիջոցներում հայտնվել են Air France երկու մենեջերների լուսանկարները, որոնք կիսամերկ մագլցում են 8 հարկանի շինության վրայով, փախչելով կատաղած ամբոխից։ 2015 թվականի խաղաղության Նոբելյան մրցանակը ստացել է Թունիսի ազգային երկխոսության քարյակը։ Այն մեծ ավանդ է ունեցել 2011 թվականի հասմիկների հեղափոխության արդյունքում Թունիսում բազմակարծիկ ժողովրդավարություն ստեղծելու գործում։ Քարյակը կազմավորվել է 2013 թվականին, երբ քաղաքական սպանությունների և սոցիալական անկարգությունների պատճառով ժողովրդավարացման գործընթացը վտանգի տակ էր։ Նոբելյան մրցանակի պաշտոնական կայքի փոխանցմամբ ազգային երկխոսության քարյակը հաստատեց այլընտրանքային խաղաղ քաղաքական գործընթաց այն ժամանակ, երբ երկիրը քաղաքացիական պատերազմի եզրին էր։ Քարյակը ընդգրկում է Թունիսի աշխատանքային ընդհանուր միությունը, արդյունաբերության, առևտրի և արհեստների միությունը, մարդու իրավունքների լիգան և փաստաբանների Թունիսյան կարգը։ Միացյալ Նահանգների ազգային օդատիեզերական գործակալությունը NASA-ն հայտարարել է, որ գալիք 25 տարվա ընթացքում Մարս մոլորակի վրա գաղութ կհիմվի, որը գործելու է երկրից անկախ։ Ինչպես նշում է Տելեգրաֆը, ըստ գործակալության մարդիկ ապրելու և աշխատելու են կարմիր մոլորակի վրա արդեն 2030-ական թվականներին։ NASA-ն արդեն ներկայացրել է մոլորակի գաղութացման մանրակրկի ծրագիրը, հայտնի է, որ դրա վրա կառուցվելու են մի քանի կայաններ արտերկրային կյանքի ապահովման համար։ Նշվում է, որ շինարարությունը ընդանալու է մոդուլային, ճարտարապետական և եռաչափ տպման տեխնոլոգիաների միջոցով։ Մոսկվայում հոկտեմբերի 9-ի առավոտյան ժամը 5-ից դյուն է տեղում քաղաքի փողոցները դուրս եկել 6000 միավոր հատուկ տեխնիկա, ինչպես պատմել է Մոսկվայի քաղաքապետի տեղակալի մամուլի քարտուղար Իգոր Պերգամենշիկը, նախնական գնահատականով 1-ից մինչև 2.5 մմ տեղումներ են գրանցվել։ Օրվա ընթացքում սպասվում են մինչև 2 մմ տեղումներ, բայց ջերմաստիճանը օրվա ընթացքում կբարձրանա մինչև 2-ից 3 աստիճան և օրվա երկրորդ կեսին դյունը կհալչի։
Իսկ մեր հանրապետությունում հոկտեմբերի 10-ի լույս 11-ի գիշերը պայմանավորված եղանակի պարզեցմամբ եւ հյուսիս-արևմուտքից արկտիկական ցուրտ օթային հոսանքների ներթափանցմամբ գիշերային ժամերին սպասվում է ջերմաստիճանի անկում 4-ից 5 աստիճանով։ Այս մասին ասել է տարածքային կառավարման եւ արտակարգ իրավիճակների հիդրոմետ ծառայության օրթերևութաբանության կենտրոնի պետի տեղակալ Գագիկ Սուրենյանը, նշելով, որ լեռնային մի շարք շրջաններում կա ցրտահարության վտանգ։ Խոսքը հիմնականում վերաբերում է Շիրակի Լորվա մարզին, Արագածոտնի լեռներին, Կոտայքի լեռնային շրջաններին եւ Գեղարքունիքին։ Այստեղ առանձին շրջաններում հնարավոր է օդի ջերմաստիճանի անկում 2-ից 3 աստիճանով։ Հատկապես խոցելի կլինեն Շիրակի մարզում Աշոցքի եւ Ամասիայի հատվածը, Արթիկ, Մարալիք հատվածը եւ Հարակից գյուղերը։ Գագիկ Սուրենյանը նաեւ նշել է, որ հոկտեմբերի 11-ին եւ 12-ին հանրապետության ողջ տարածքում կդիտվի առանձ տեղումների եղանակ։ Հանրապետություն կներթափանցեն տաք օթային հոսանքներ, ուստի հոկտեմբերի 12-ին օթի ջերմաստիճանը կբարձրանա 3-ից 4 աստիճանով, ասել են նա։ Սակայն տաք ջերմաստիճանը երկար չի տևի, հոկտեմբերի 13-ին արդեն հանրապետություն է մտնելու միջերկրածովյան հաջորդ ցիկլոնը, որը բավականին տեղումնաբեր է լինելու։ Հոկտեմբերի 3-րդ տասնորյակում տեղումների քանակը կլինի ավելի քիչ։ Այսքանը, դուք հետևում էիք այսօրի թողարկմանը, շնորհակալություն ուշադրության համար, առայժմ։